երրորդ հանրապետություն։ Այսօր Փաշինյանը հայտարարել է, որ թևակոխում ենք չորրորդ հանրապետություն։ Երրորդն էլ կոնֆլիկտներով է եղել, հիմա խաղաղությամբ ենք սկսում այդ հանրապետությունը։ Փաշինյանը մեզ կհասցնի 10-րդ հանրապետություն նույնպես, դրա համար մենք պետք է չթողենք իրեն։ Այսինքն վտանգներ եք տեսնում այդ համարակալման մեջ։ Իհարկե, դուք չեք տեսնում։ Եթե մեր հողերը հանձնելով հռչակենք հանրապետություններ, կգանք կհասնենք, ես մի անգամ ասել եմ, Լոռուան։ Այնտեղ կանգնելու ենք։ Պարոն Կարապետյան, ասում էիք Փաշինյանին հեռացնելու գաղտնի պլան ունեք։ Այդ պլանի հետ կապված ինչ քննարկումներ են տեղի ունենում, հանդիպումներ ունեցել եք այլ ուժերի հետ։ Այդ պլանների հետ կապված ուժերի հետ հանդիպում պետք չէ։ Մենք էլ ունենք գաղտնի պլան, Փաշինյանն էլ ունի գաղտնի պլան իրեն հեռացնելու։ Դրա համար Արդյոք դեռ ե՞րբ կտեսնենք, պարոն Կարապետյան։ Ինձ թվում է շուտով։ Պարոն Կարապետյան, այդ գաղտնի պլանով դուք կարծեք հեռացրել էիք նաև Ալեն Սիմոնյանին, բայց մեկ այլ պլանով փաստորեն հետ է վերադարձել։ Հիմա ինչ պլան է գործել, որ ինքը գնացել ու հետ է եկել, և ռակիրովկան ինչով եք պայմանավորում ԱԽ քարտուղարի պաշտոնում նոր թեկնածուի առաջադրման։ Հետ չի եկել, իրեն նշանակել են ԱԽ։ Հիմա եթե այդ որակը իրեն դուր է գալիս, թող աշխատի։ Պարոն Կարապետյան, դուք և Սփյուռքի մի շարք գործիչներ պարբերաբար նշել եք ուժեղ Սփյուռքի կարևորության մասին և միասնական Հայաստան-Սփյուռք զարգացման մասին։ Վերջերս իշխանական պատգամավորը ասաց, որ ուժեղ Հայաստան, ուժեղ Սփյուռքը միֆ է, և որ Սփյուռքը ուժեղանում է Հայաստանից դատարկվելու հաշվին։ Ինչու է այս մոտեցումը իշխանությունը որդեգրել, այն ուր կտանի, և արդյոք այս համատեքստում տեսնում եք Սփյուռքի քաղաքացիների իրավունքի որոշակի սահմանափակումը։ Իհարկե, իրենք ամեն ինչ անում են դրսի թելադրանքով, որ մեր Սփյուռքը իր աջակցությունը չունենա Հայաստանի զարգացման մեջ, իր մասնակցությունը չունենա Հայաստանի քաղաքական կյանքում, իրենց թվում է, իրենք այդպես հնարավորություն կունենան վայելեն մի քիչ ավելի երկար, բայց սխալվում են։ Պարոն Կարապետյան, Աննա Հակոբյանը նաև ձեր քաղաքական ուժի Ազգային ժողովում խմբակցության ղեկավարին էր հրավիրել հանդիպման, որպեսզի քննարկեն կանանց հանդեպ ընտանեկան բռնությունների հարցը։ Այս մասով դուք ինչ կարծիք ունեք, ինչու հրաժարվեցիք։ Կանանց մասով ինձ հարց մի տվեք, ում հրավիրել էր, իրեն հարց։ Լավ, պարոն Կարապետյան, մեկ հարց Հայ Առաքելական եկեղեցու վերաբերյալ։ Տեսնում ենք, որ մեծ ու փոքր տարբեր ՔՊԱ-ականներ շարունակ հայտարարում են, որ այս ընտրություններով մանդատ են ստացել նաև եկեղեցու հարցեր, այսպես ասած, լուծելու համար։ Հիմա տեսանք վեհափառին տարան հասցրին դատարան, օգոստոսի 28-ին արդեն այլ դատական նիստ է նշանակված նոր դատավորի հանգամանքով պայմանավորված։ Դուք ինչպես եք պատրաստվում դիմակայել, ձեր այդ գաղտնի պլանը կօգնի եկեղեցուն։ Դա մտնում է Փաշինյանի իրեն հեռացման գաղտնի պլանի մեջ։ Դրա համար թողեք այդ մարդիկ գնալով իրենք իրենց հարցերը կլուծեն։ Ինչպես եք գնահատում այդ պրոցեսը եկեղեցու դեմ։ Դե դա ես ասել եմ, համաշխարհային ամոթ է, մեր ազգի ամոթն է։ Դա պրոստո խայտառակություն է։ Այս մարդիկ ինչ որ անում են ոչ միայն մեր եկեղեցու։ Պարոն Կարապետյան, ի հակադրություն այդ գաղտնի պլանի, այսօր բացահայտ պլան կառավարությունը իր նիստի օրակարգում էր, որ 2026-ից 31 թվականներին ինչ պետք է անեն, և այդ թվում նաև եկեղեցու իրենց ասած բարենորոգումն էր, վեհափառին պետք է հեռացնեն, նոր կաթողիկոս նշանակեն, այսինքն իրենց ծրագիրը բացահայտ է, հիմա դրա դիմաց ինչ որ գործողություններ կան։ Իրենք կհասցնեն միայն իրենց բարենորոգեն, իրենց պլաններով հազիվ դա հասցնեն։ Փառք Աստծո, այն մնացածը չեն հասցնում։ Պարոն Կարապետյան, մի քանի հարց ունեմ ձեր հայտարարագրի հետ կապված։ Փետրվարից ասում եք, որ Արդեն տվել եմ Այո, արդեն տվել եք։ Փետրվարից ասում եք, որ տնային կալանքի պայմաններում անհնար է այդ հայտարարագիրը ներկայացնելը, բայց փաստորեն կարողացել եք, ոնց է ստացվել, որ կարողացել եք հայտարարագիրը Դա ներկայացնել տնային։ Վարդևանյանին հարցրեք, ինքն էր դրանով զբաղվում։ Այնտեղ մի անշարժ գույք եք ընդամենը հայտարարագրել Հայաստանում, 1989 թվականին ձեռք բերված ու մեկ Volvo 1992 թվականին ձեռք բերված։ Ինչ ունեմ Դուք դա։ միայն այդ անշարժ գույքը ունեք Հայաստանում, ունեք Իհարկե։ մեքենա։ Պարոն Կարապետյան, իսկ այս ժողովի նիստերին հետևում եք, օրինակ Էդգար Ղազարյանը իսկապես խախտել էր այդ բարեվարքության կանոնները։ Էդգար Ղազարյանը տաղանդավոր հայ քաղաքական գործիչ է։ Դուք ամեն օր կտեսնեք դա, տեսնում եք և կտեսնեք դա։ Իսկ առհասարակ ինչպես եք գնահատում ձեր թիմի աշխատանքը։ ինձ թվում է բոլորն են լավ գնահատում, ես նույնպես։ Պարոն Կարապետյան, եթե դուք կար, որ Էդգար Ղազարյանը, ներողություն եմ խնդրում, ձեր թիմը չպաշտպանեց ի սկզբանե, դա ինչպես եք մեկնաբանում։ Էդգար Ղազարյանին մեր թիմը առաջերտին Էդգար Ղազարյանը պաշտպանելու կարիք չուներ, բայց մեր թիմը շատ գրագետ ամեն ինչ արեց, որ կոնֆլիկտ չդառնա։ Պարոն Կարապետյան, երեկ Դավիթ Ղազինյանի հետ կապված ինչ կասեք, Դավիթ Ղազինյանին դուրս հրավիրեցին նիստերի դահլիճից, ինչ էր տեղի ունեցել ձեր գնահատմամբ, որ այդպես վարվեցին։ Մեր ֆրակցիան արդեն արձագանքել է դրան և շատ ճիշտ արել է։ Զղջացել էին իշխանություններն այսօր ասաց։ Զղջացել էին, Վահագն Ալեքսանյանն այսօր ասաց։ Դե զղջալու բանը, զղջալու։ Իրենք ամեն ինչի համար պետք է զղջան։ Պարոն Կարապետյան, նաև Քանի որ շատ ապօրինություններ են անում, բոլորը պետք է հերթով զղջան։ Իրենք գիտեն, որ մենք մի քիչ ներողամիտ մարդիկ ենք, կարող է մի քիչ ներողամիտ լինեն։ Նույն համատեքստում էլի ձեր թիմակիցները պարբերաբար դեռ կարողանան քաղաքակիրթ աշխատել, ինչպես սկզբում պայմանավորվել էին։ Ինձ թվում է դեռ այո, կարողանում են։ Նույն համատեքստում մի հարց էլի։ Սուր լինելու է, բայց հա, կանոնների մեջ լինելու են։ Երբ որ Նարեկ Կարապետյանին դիմում են իշխանական պատգամավորները, հաճախ ձեր եղբորն են հիշատակում և նաև ձեր իշխանությունը կապում են նախորդ իշխանությունների հետ։ Ինչու է այս մարտավարությունը ընտրել, ինչպես նաև ձեր թիմակիցները հաճախ դժգոհում են դիմում ելույթները ընդհատելու հարցում։ Այս իրավիճակում բարեվարքությունը ինչքան երկար կպահեք։ Հասկանում եք, իրենք մեր նկատմամբ տարիներ շարունակ, ու տարուց ավել արդեն այս բռնություններով, այս ռեպրեսիաներով ոչ մի բան ասելու ոչ իրավունք ունեն, ոչ էլ ինչ-որ բան կարողացել են հայտնաբերեն իրենց համար։ Դրա համար գնում են իմ եղբոր դաշտ, բայց իրենք չեն հասկանում, որ իմ եղբայրը ամեն ինչ արել է, իր ամբողջ ունեցվածքը այն ժամանակ նվիրել է բարեգործության։ Իմ եղբայրը մի մարզում միայնակ ավելի շատ ձայն է հավաքել, քան իրենց ամբողջ կուսակցությունը Փաշինյանի գլխավորությամբ։ Պարոն Կարապետյան, Այսինքն իրենք ինչ խոսելու բան ունեն։ Բան չունեն, դրա համար ինչ որ հանրապետական կուսակցություն ուզում են մեզ էլ տանեն այդ դաշտ, որ ինչ որ թեմա մեր շուրջը կարողանան արծարծեն կամ ինչ որ խոսույթներ։ Բայց մյուս թեման, որ արծարծվում է ձեր շուրջ շարունակ, ռուսական այսպես ազդեցությունն է, շարունակում են ասել ամբիոնից նաև, որ ռուսական այսպես հետախուզությունից տվյալներ կան ձեր մասին եւ այլն եւ այլն, որ աջակցություն եք վայելում, ի վերջո ունեք աջակցություն։ Ես հարգանք ունեմ, ինձ թվում է, թե Ռուսաստանում, թե Հայաստանում, ինչը որ ընտրությունների արդյունքները ցույց տվեցին։ Դրա համար իրենք թող մտածեն, որ իրենք իրենց տներում հարգանք չունեն։ Այսինքն քաղաքացիների մակարդակով հարգանք։ Իրենք իշխանություններին են վերագրում, Դե իշխանությունների մակարդակով հեսա կտեսնենք, վազելով կգնա։ Հիմա տեսնեք ով իշխանությունների մակարդակով աջակցություն ունի։ Պարոն Կարապետյան, դուք 100 ուսանողների հավաստագրեր էիք նվիրել ուսման վարձավճարների։ Հասցրել եք երեխեքի հետ շփվել, ի՞նչ ձեր տպավորությունները, կիսվեք։ Տաղանդավոր երիտասարդներ էին, ես շատ ուրախ եմ, որ Հայաստանում այդպիսի տաղանդավոր ուսանողներ կան, երիտասարդներ կան, ովքեր պետք է կառուցեն մեր երկրի ապագան։ Կարապետյան, ձեր մյուս երկրների քաղաքացիությունից հրաժարվելու այդ պրոցեսը ուր է հասել, որովհետև քննադատություն կա, որ դա ընդամենը ձևական բնույթ է կրում։ Բա Փաշինյանից խի չեք հարցնում, իր ինքը Հայաստանի քաղաքացիությունը չի հրաժարվում։ Այսքան փորձանք ա բերել այս երկրի գլխին, թող հրաժարվի քաղաքացիությունից։ Բա իրան էլ հարցրեք։ Պարոն Հայտարարագրի հետ կապված մի հարց էլ, մեծ չափով կանխիկ եք հայտարարագրել 26 միլիոն դոլար, այնտեղ 2 միլիոն շուրջ ռուբլի։ Կարող եք ասել ինչ իմաստ կա այդքան կանխիկ պահելու եւ արդյոք ձեր հայտարարագրի ցանկին ծանոթացել եք, դա ամբողջական ցանկն է ձեր գույքերի եկամուտների։ Ես ունեմ մասնագետներ, ովքեր դրանով զբաղվում են։ Բայց դե որ խնդիր լինի, դա ձեզ են ասելու։ Ուրեմն կա։ Եթե չլինի, Դուք ծանոթացել եք ԿԿՀ ներկայացվածին։ Դեռ ոչ։